Աշխարհում յուրաքանչյուրն էլ կարող է գտնել իր ճաշակին համապատասխան խմիչք, բայց ամենաօգտակար ու բուժիչ խմիչքը դա գինին է։ Դեռևս ուշ միջնադարում Ավստրիայում ժանտախտի դեմ պայքարում լավագույն դեղամիջոցը դա տեղական գինին էր։ Գինին ունի նաև հակաբակտերիալ հատկություն։ Դեռևս 19-րդ դարում խոլերայի դեմ պայքարում լավագույն դեղամիջոցը գինին էր։ 1840-ական թվականներին Եվրոպայում գինեբուժությամբ էին զբաղվում ավելի քան 160 բժիշկներ, բայց ինչպես ասում են, ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ։